Anschust gusanozi eis kagapara hedesede tsagetsav paits nae vorosh harvats statsav yepvor paregarkutyan tarashorchana skisparav 1525 tvaganin vor ais ankam gatholik kam latin yegerespotem sharjum arach yegav martin lutherin yev uzets tsevom shatma hankamankner naev թեմը լավ շատ հանգամանքներով այդ հանգամանքները մեګه նաև գուսաստաններն էին գուսանոցներն էին եւ մեծ արքեր քանդիսացավ իսկ այսօր մենք ունենք օրինակ համար Հայաստանի մեջ անարատ հղության հայր քույրերու նաև գետրոնը որ մայրաբետներ ինչպես դարբեր եկեղեցիներու մեջ այնպես նաև անցեր որոնք ուխտով գուզեն բարիք բերել հայ իրականության մեջ։ Ուրեմն ինչպես կսեի Սարգավակուհին այսօր այնքան ներգայություն չէ հայ եկեղեցու մեջ, որքան անցյալին։ Անոր համար տարեր շարունակ մեր երջանկայի շատակ հայրերը միշտ նորինումներ կատարած են զանազան երևույթներուն նկատմամբ, բայց մինչև այսօր հայրապետական ովևէ մեկ նորինումը, վճիռը, եկեղեցական պարսակույն ժողովումը, ովևէ մեկ նաև Երևույթի մասին չի խոսիր, որ կապված է Սարգավակուհի հետ։ Կանոնական այլ խոսքով որոշում չկա։ Անոր համար ասկե հետո, եթե քննարկումներ, եթե միդիալան, պետք է այդ քննարկումներուն համապատասխան նոր դվյալներով կարելի դառնա ինչ որ եկեղեցվո նաև կեցված կնե։ Բայց հայ եկեղեցվո մեջը այսօր քույտուն ունի նաև գին Սարգավակուհին, որոնք անցյալին ինչպես կսեի գուսանոցներում մեջ, մենաստաններում մեջ գաբրեին։ Դժվար է ճշտել ժամանակը, թե որ մեկ ճիշտ ժամանակաշրջանին կատարվեցավ եւ ներգայություն դարձան, բայց մադենակրական, եթե դվյալներուն նայեք, մադենակիրներուն նայեք, շատ ավելի կտեսնեք, որ անոնց ներգայությունը 9-րդ եւ 10-րդ դարերուն ծաղկեցավ։ Իսկ Կալով բարեգարկության տարեն հետո 17-րդ տարը, որ վերազարթոնքը ապրեցավ, այդ վերազարթոնքի մեջը մենք կտեսնենք հայոց աշխարհի սյունիքի մեջը գուսանոցներու ներգայությունը, մենք կտեսնենք նաև որ անոնք ինչպես Սարգավակուհիները ցերակիրները ընդօրինակելով կսպավեին այս իրենց ամբողջ ծառայությունը։ 19-րդ տարում մեջը մենք ունենք նոր ճուղայի մեջը նաև Սուրբ Գադարինե նաև վանքը, մենք ունենք նաև Թիֆլիսի մեջը Սուրբ Ստեփանոս գուսանոցը, մենք ունենք Բոլսո մեջը նաև Քալֆայան վանքը, եւ Բոլսո բադիրարկությունը նաև դեղական սովորությամբ նաև Սարգավակուհիներ ցերնատրած, ինչպես Սարգավակական ցերնատրություններ, այնպես նաև Սարգավակուհիներ նաև թբիրներ, բայց այս երևույթը չէ ընդառաջած այլ եկեղեցիներում մեջը։ Բայց այս վերջին 100 տարվա եկեղեցվո հայ եկեղեցվո կյանքը, եթե մենք ուսումնասիրենք, կտեսնենք Թեհրանի մեջ նաև երկար դարիներու ծառայություն փերող Թբրուհիմը Սարգավակության բաշտոնի կգանչվի, Սարգավակուհի կցերնատրվի եւ իր ծառայությունը կբերե եկեղեցվո մեջ։